2018 թվականից սկսած բազմաթիվ թալանի մեջ մեղադրվող նախկին պաշտոնյաներ, անգամ Զվարթնոց օդանավակայանում մենք ինֆորմացիա ունենք, որը որ ստուգում ենք, անգամ Զվարթնոց օդանավակայանում պայուսակներով փող են տեղափոխել Հայաստանի Հանրապետությունից։ Կհիշեք, այն Բուլկի Արամ կար մի հատ։ Այդ ոնց եղավ, որ 18 թվականին կհիշեք, ում պետքա կալանավորեին, բռնեին, 5 րոպե շուտ ինչ որ մեկը տեղյակ էր պահում, ու այդ մարդիկ այդպես չգիտես ում օգնությամբ ուղղակի լքում էին Հայաստանը եւ 5 րոպե հետո հետախուզում էր հայտարարվում։ Այսինքն այս սխեման մենք բացահայտելու ենք եւ նշեմ, որ այս սխեմայի մեջ շատ թե նախկին, թե ներկա պաշտոնյաներ թաթախված են եղել, նաև այն նաև պաշտոնյաներ, որոնք 2018 թվականին բարձր պաշտոններ ստացան, հետո հեռացվեցին պետական համակարգից, բոլորին բացահայտելու ենք եւ այս կոնտեքստում բարևներ կուղարկենք նաև Վանեցյան Արտուր կոչվածին։ Վանեցյան Արտուր, Բուլկի Արամի հետ կապված շատ մեծ բացահայտում է սպասվում, դու եւս ուշադիր եղի, որ հետևես այդ բացահայտմանը։